Քոչարյանն ու Սերժը զավթելով Հայաստանի Հանրապետության իշխանությունը իրենց առջև ունեցել են դրված մի առաջադրանք՝ թուլացնել Հայաստանը, տնտեսություն, բանակ, կրթություն, բժշկություն, բոլոր պետական համակարգերը, դեգրադացնել հայ ժողովրդին և սկուտեղի վրա նվիրել ռուս-թուրքական տանդեմին։ Ամեն ինչը նրանց մոտ հաջողվեց անել, և երբ եկավ սկուտեղի վրա մատուցելու պահը, տեղի ունեցավ հեղափոխությունը։ Մատուցելն էլ պետք լիներ երկու փուլով՝ Արցախը Ադրբեջանին, Հայաստանը Ռուսաստանին։ Արցախի համար սահմանված էր թիվ 5 միլիարդ դոլար, վստահ եմ Հայաստանի համար էր սահմանված։ Ամենացավալին այն է, թե ադրբեջանական կոմսոմոլի այդ երկու գործակալները ինչ արեցին մեր ժողովրդի հետ։ Նրանք որդեգրեցին մի թևավոր խոսք, որի հիման վրա էլ դաստիարակեցին մարդկանց, ամեն ինչ կարելի է ծախել, փողին մունած։ Ծրագրերից մեկն էր մարդկանց հասնել ծայրահեղ աղքատության, որպեսզի 5 տարի մեկ նրանց քթի առաջ թափահարեն 5000 դրամը, ինչի հոտից և ճրճրան փայլից մարդիկ մոռանան մարդկային բոլոր արժեքները, պատիվը ու նամուսը, վերցնեն այդ գումարը և վերընկնեն տեղը. 5 տարվա համար 5000 դրամ, այսինքն օրական 2.7 դրամով ծախվել են։ Դե իհարկե այս ողորմությունը նախատեսված էր ցածր խավի համար, քանի որ օրինակ բանակում այլ գումարներ էին ֆռում, օրինակ գնդապետ դառնալու համար այլ թիվ էր, գեներալի համար լրիվ այլ թիվ, որը հասնում էր մի քանի տասնյակ հազար դոլարների, և ընդհանրապես նշանակություն չուներ, թե գիտելիքները համապատասխանում էին գնդապետի կամ գեներալի կոչումներին։ Պատերազմը ցույց տվեց, որ ընդհանրապես չէին համապատասխանում, չնայած հանուն արդարության պտի նշեմ, որ սրանց կողքին ունենք նաև պրոֆեսիոնալ սպայակազմ, փողին մուննատ։ Նույնը պարտեզում էր դպրոցում, համալսարանում, պոլիկլինիկայում, հիվանդանոցում, ոստիկանությունում, ամեն տեղ փողին մուննատ։ Հիմա որքան էլ ցավալի են օրական բացահայտված դավաճանական դեպքերը, բայց սրանք նախկինում ինչ տեսել են, ոնց դասերակվել են, տենց էլ մեծացել են, փողին մուննատ, տվեք, ստացեք պետական գաղտնիքը, թքած հայրենիքի էլ, բանակի վրա էլ, կնիկ երեխու վրա էլ, թուրքը մեզ, մեզնից լավ գիտի, ինքը թքած ունի այդ գաղտնիքի վրա, ինքը աշխարհին, բայց առաջին հերթին մեզ, ուզում ա ցույց տա, թե նայ ովքեր են քո բանակում ծառայում։ Մեր պանիկյոր ու ամեն ինչից հիաստափող տեսակը այսքան էլ լավ գիտի, որ ուզում է բանակի հանդեպ սերը, հպարտությունը, վստահությունը փոշիացնի մեր մեջ ու գտնում է նման վիժվածքների ու միջոցով էլ դանում է։ Մեզ հենց մեզնով է սպանում։ Լավ, ինչ անենք։ Զրո հանդուրժողականություն նման զինվորականների նկատմամբ, տղաների ճիշտ դասիրակություն, բանակի թիկունքին ամուր սատարում։ Քրիստինա Վարդանյան։ Հակոբ Բադալյանը Facebook-յան իր էջում գրել է. Հունվարի 28-ի գիշերը եղել է ևս մի հարցակում, ոչ թե Իրանի հանդեպ, այլ Իսրայելում, Երուսաղեմի հայոց պատրիարքարանի նկատմամբ։ Այս հարցակումը մնաց Իրանին անօթաչուների հարվածի ստվերում, թեև մեզ համար այն գուցե և ոչ պակաս մոտ է մաշկին, քան Իրանի շուրջ որևէ անկայուն զարգացում։ Ինչ խոսք, ազգային հետախուզությունը այստեղ է պետք, օրինակ հնարավորինս ստույգ պարզելու համար, թե արդյոք Երուսաղեմի հայոց պատրիարքարանի հանդեպ հարձակումը եղել է զուտ ազգայնական ծայրահեղականների խուլիգանություն, թե այդուհանդերձ ավելի խորքային մի բանի սկիզբ, որը պետք է լինի աչալրջության հազանգ։ Հայաստանը Կովկասի փոքր պետություն է, պարտված պատերազմով, անվտանգության ահռելի խնդիրներով, աշխարհաքաղաքական մուրճի ուսալի արանքում սեղմված, մանևրի բավականին նեղ տարածությամբ, բայց հայկական գործոնը ունի առավել ընդգրկուն սահման, և այն մերձավոր արևելյան մեծ ռեգիոնն է, ինչի շնորհիվ աշխարհաքաղաքականության մեծ խաղում Հայաստանի սահմանները դիտվում կամ չափվում են անկասկած ավելի լայն, քան դե յուրե պետական սահմանը և դրանով պայմանավորվող քաղաքական սուբյեկտությունը։ Ինչ խոսք, հայկական գործոնի մերձավոր արևելյան սահմանը չափազանց նուրբ երևույթ է, անմիջական քաղաքականության վարման տեսանկյունից, այդտեղ ռացիոնալի և սնապարծ պատրաստանության վտանգավոր սահմանը անցնում է խիստ աննշմար գծով և պահանջում է չափազանց վիրտուոզ մոտեցումներ, բայց այդ նրբազգաց վիրտուոզության առկայության և առանց անսպար պաթետիզմի և պորոտամտության աշխատելու հետևողականության պայմաններում հայկական քաղաքակրթական ներկայությունը մերձավոր արևելյան ռեգիոնում Հայաստանի Հանրապետության համար կարող է բացել շնչելու տարածություն։
իսկ Երուսաղեմում հայկական ներկայությունը այստեղ ունի օջախային նշանակություն, ու այդ առումով է, որ Երուսաղեմի հարձակումը թերևս արժե չափել, այդ Հայաստանի քաղաքական շնչառության տարածությունը սահմանափակելու միտման կանխավարկածով։ Թող հանգամանալից չափումը ցույց տա Ալբան պարզապես խուլիգանություն, բայց մենք էլ ցույց տանք մեր քաղաքական զգոնությունը ու աչալրությունը, դա լրելիայն, բայց կգնահատվի թեկուս հարգանքի տեսքով։ Պաշտպանության նախարարությունը 3 հաղորդագրություն տարածեց, ըստ որի հունվարի 29-ին նախնական տվյալներով զենքի օգտագործման կանոնների խախտման հետևանքով հրազնային վիրավորում է ստացել ՊՆ-ն զորամասի զինծառայող ԱԱ-ն։ Զինծառայողի վիճակը գտնվում է ծայրահեղ ծանր։ Ավելի ուշ անդրադառնալով դեպքի հանգամանքների քնչական կոմիտեն հայտարարեց, որ զինվորին կրակելու մեջ կասկածվում է ծառայակիցը, նա ձերբակալվել է։ Ինչու են վերջին շրջանում ավելացել բանակում նման դեպքերը, որոնք են հիմնական խնդիրները, հարցերի շուրջ մեդիահաբզրությունը ուցել է ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանի հետ։ Նրա խոսքով վերջին շրջանում նման դեպքերի աննախադեպ աճկա պատճառը ոչ ճիշտ կանոնադրական հարաբերություններն են։ Զինված ուժերի ստեղծման օրվանից ի վեր նման պատկեր չի եղել, այն որ նախկին իշխանությունների օրոք էլ ոչ կանոնադրական հարաբերությունների պատճառով դեպքեր գրանցվել են, փաստ է, բայց այդ իշխանությունները քաղաքական կամք են դրսևորել պրոֆեսիոնալ սպաների առավել մեծ քանակով նշանակումներ են իրականացրել, որպեսզի կարողանան ապահովել ճիշտ կանոնադրական հարաբերություններ, նկատեց նա։ Ըստ նրա հիմա խնդիրն այն է, որ այս իշխանությունը հակառակն է անում, բարձրաստիճան սպաներին պաշտոնան կանելու քաղաքականություն է վարում։ Այսինքն այս իշխանության համար այդ ոչ կանոնադրական հարաբերությունների կանխարգելումն ու քչացումը, որը կնվազեցնի նման դեպքերի քանակը, նշանակություն չունի, կարծիք հայտնեց ռազմական փորձագետը Նահապետյանի դիտարկմամբ 2018 թվականից հետո վալվող կադրային քաղաքականությունը որևէ լավ բանի չի բերելու բանակին։ Դիտարկմանը, որ Փաշինյանը հակառակն է պնդում և անընդհատ խոսում է զինված ուժերում իրականացվող բարեփոխումների, Հայկ Նահապետյան արձագանքեց. Փաշինյանը խելացի մտքեր արտահայտելու հիվանդագին մոլուցք ունի, ինքը խոսում է բարեփոխումներից, բայց եթե մի քանի հարց տաս, թե ինչ է արվում բանակի համար, ինքը հիստերիայի մեջ կընկնի, քանի որ զինվորական բարեփոխումներ անելու համար էլ պետք է մասնագետ լինել, ասաց նա։ Լևոն Շիրինյանը գրում է. Աշխարհի ամենառասվածային հայը, ում սովետը թաքցնում էր, հնարավոր ամեն ինֆորմացիա նրա մասին դնելով կնիքի տակ, պատգրիֆում սավերշանա սիկրետնա, նրա մասին ինֆորմացիա հղում, կամ հարցում անելը սովետում, սպառնում էր լավագույն դեպքում գալուկով, իսկ վատագույնը, հասկացակ, գնդակահարություն, նրա մասին չէր կարելի հարցեր տալ, կամ խոսել մարդկանց մեջ, ավելին, դրածակման ու հայ լինելու մասին, ողջ ինֆորմացիան հսկում էր անձամբ Լավրենտի Անդրևիչ Բերյան, սոցիալիստական աշխատանքի առաքի հերոս, Լենինյան և պետական մրցանակի քառակի դափնեկիր, ռուսական կայսրության գաղտնի զենքը, մարդու տեսքով, հատուկ ծառայությունների, ու ԿԳԲ-ի ամենահսկվող ու վերահսկվող մարդը, Կիրիլ Շչոլկին, մարդ լեգենդ, մարդ առեղծված, Կրեմլի ատոմային գաղտնի զենքի նախագծողն ու ստեղծողը, նրան էր վստահված ատոմային ռմբերի առաջին 3 փորձարկումները Սովետում, 1949 օգոստոսի 29-ին, երբ Շչոլկինը զեկուցում է Կուրչատովին, որ ատոմային ռմբը արդեն լիցքավորված է, Կուրչատովը պատասխանում է, ռմբն ունի անուն, ատոմային, բայց նրան նաև կնքայր է պետք Շչոլկին, և նրանք կոչան ռուսական ատոմային ֆիզիկայի հայր։ Նրա հայ լինելու մասին գիտեն միայն Կրեմլի բարձր դոստոպով քիչ մարդիկ, ու Բերյան անձամ ուշադիր էր ինֆորմացիա հասկելուն, որովհետև ատոմայինի ստեղծման գործընթացը նրա վերահսկողության տակ էր։ Նա գիտեր ամեն ինչ պայթյունի անատոմիայի մասին, գիտեր ամեն վատվող մասնիկի ֆիզիկան ու առաջացումը։ Նա անկասկած Կարիբյան ճգնաժամի ֆոնին, ԱՄՆ-ի Սովետ Սառը պատերազմի գերլարված տարիներին ամենակարևոր ֆիզիկոսներ Սովետի, ֆիզիկ Յազյաշիկ, մինչ օրս ռուսական աղբյուրներն էլի թաքցնում են, որ Սովետի գլխավոր ատոմային ֆիզիկոսը հայր, Կիրիլ Իվանովիչ Շչոլկին, նույն ինքը Կիրակոս Հովհաննեսի Մետաքսյան, Սովետի տարիներին Բերիայից բաց թողնված լուրերի համաձայն, Կիրիլը մի քանի տարի ապրել է Անդրկովկասում, որ գործողման ժամանակ դրա համար մաքուր հայերեն էր խոսում, բայց Կիրակոսը ծնվել է 1911 թվականի մայիսի 18-ին, Թիֆլիսում, հասել է հողագործ Հովհաննես Եփրեմի Մետաքսյանի ընտանիքում, նրա մանկության մի մասն անցել էր այն ժամանակվա Նոր Բայազետ, այսօրվա Գավառում, 1918-ին Հովհաննեսը փոխել էր անուն ազգանունը, վերցրել ընտանիքին և տեղափոխվել քաղաք Կրասնի, Սմոլենսկի շրջան, բայց արդեն որպես Իվան Շչոլկին, որդին Կիրիլ Շչոլկին։ Տարիները սկսեցին նոր ռուսական կենսագրություն գրել Մետաքսյաների ընտանիքի համար, ում զավակը, Կիրիլ դարձած Կիրակոսը, տարիներ անց կդառնա ամենավտանգավոր մարդը աշխարհի համար, երբ Սովետը կսկսի աշխատել Կիրակոսի, ջրածնային ռմբի նախագծի վրա, որը հազար անգամ գերազանցելու Հիրոսիմայի վրա նետված ամերիկյան ատոմայինին, բայց Կիրակոսը, իր ստեղծած հրեշից սարսափած, արդեն Ստալիներ ու Բերյաններից հետո, Սառը պատերազմի լարվածության պահին ինքն է դեմ կանգնում պրոյեկտի առաջընթացին, պատճառը բանելով, որ նման հրեշը կկործանի ողջ մոլորակը։ Նրա տնօրինության տակ էին հայ ֆիզիկոսներ, և ոչ միայն հայ, Կելիշ, Ալեխանյան, Քոչարյանց,
Բայց մահվանից հետո, արդեն 1968 թվականին, անծանոթ մարդիկ, առանց ներկայանալու, հատուկ կառավարական վկայակներով մտնում են նրա տուն, ընտանիքից առևանգում են բոլոր աշխատությունները, անգամ մեդալներն ու կոչումները, սրան սովետ կասեին, միշտ ապերախտ, միշտ մարդակեր։ Հետ գրություն, չեմ իրազում, ընդամենը փորձում եմ պատկերացնել, թե ինչ կլիներ, եթե Կիրակոս Մետաքսյանը մնար Քյավառում, լավագույն դեպքում գուցե դառնար ֆիզիկայի ուսուցիչ, բայց սովետներին տարան հասցրեցին պարտքի դուր։ Պատերազմի ելքը որոշելով, հետախուզության դեմքերով Ռուբեն Քաթանյան, Հակոբ Դավթյան, ատոմայինը նվերանալով Մետաքսյան, հենց հայերն ու Սովետը, տարիներ անց, հետ կդառնա իրեն փրկողներին լափելու, դատողն էլ էլի դուք եք։